առաջին հերթին պետք է ունենալ հզոր համաժողովրդական շարժում, որը փոխում է մթնոլորտը։ Գիտեք, հիմա ամենամեծ սխալը, որ իմ կարծիքով բոլոր քաղաքական գործիչները անում են, այդ որ հիմա մտել են նախընտրական հաշվարկներ, իրանք էլեկտորալ են մտածում։ Իրանք մտածում են, լավ, այս սրա հետ միանանք, այս ֆիշկեն առաջ տանենք, մի տոկոս կավելանա, մի հատ տոկոսը ստից բան, ինչ տոկոս, ինչ բան, այս ինչ հաշվարկների մեջ եք։ Քաղաքական չեն մտածում։ Քաղաքական չեն մտածում, որտեվ իրանք չեն հասկանում, որ իրականում երկրի փրկության խնդիր կա։ Երկրի փրկության խնդիր կա ու կամ իրանք չեն հասկանում, որ Փաշինյանը այս իր մուրճը որ հանել է, այդ մանիֆեստ է, ինքը ասում է, ես այս ադրբեջանական օրակարգը պաշտպանելու եմ մուրճով։ Հիշենք, այդ մուրճը սարքենք ինձ։ Հա, հա, այդ չմոռանաս։ Այսինքն, ու եթե պետք կլինի, ասեմ, մինչև հիմա բանա, չէ, գլուխ է գովացել, ես ընտրություն երբեք չեմ կեղծել։ Անենց է կեղծելու։ Ու միջազգային հանրությունն էլ կանգնելու է իր թիկունքին։